Այսօր Armenia TV են լուրեր հայերեն լեզվով, լուրեր անգլերեն լեզվով, հացազրույց ընկեր Մգրդիչ Մգրդիչյանի հետ, հադուկ տեսանյութ հոհիտա ավստրալիո հիսնամյակ, հադուկ տեսանյութ Վահան Հովհաննեսյան. Today on Armenia TV, news in Armenian, news in English, one-on-one with Mgrditch Mgrditchian, special report ARF Australia 50th anniversary, special report Vahan Hovhannisyan. Հարեցեզ ժամը եկած է լսելու հայկական լուրերը. Նախակա Սարկիսյան մեր ժողական պատասխան հղած է Էրդոգանին. Հայաստանի նախակահ Սերժ Սարկիսյան պատասխան նամակ հղած է Թուրքիո նախակահ Ռեչիփ Էրդոգանին մերժելով ապրիլ 24-ին Թուրքիա այցելելու անոր հրավերը. Ան տիտել դված է, որ գլեփելի ճակատամարտի 100 ամյակը 24 ապրիլին նշելու թրքական քաղաքականությունը գմիդի համաշխարային ուշադրությունը շեղելու հայոց ցեղասպանության 100 ամյակին նվիրված նախաձեռնություններեն, մինչդեռ Թուրքիան շատ ավելի կարևոր բարդականություն ուներ գադարելիք իր ժողովրդին եւ ողջ մարդկության հանդեպ, այն է հայոց ցեղասպանության ճանաչումն ու դատավարդումը։ Գյումրիի ոչրակորզության առնչությամբ Ռուսիո նախակահը ցավակցություն հայտնած է հայ ժողովրդին։ Ռուսիո նախակահի պաշտոնական գայքին փոխանցումով հերացայնային հաղորդակցությունը տեղի ունեցած է Ռուսիո նախակահ Վլադիմիր Պուտինի եւ Հայաստանի նախակահ Սերժ Սարկիսյանի միջեւ։ Ռուսիո նախակահը անգամ եւս ցավակցություն հայտնած է զոհվածներու հարազատներուն, ինչպես նաև ամբողջ հայ ազգին Գյումրիի մեջ 12 հունվարին դեղի ունեցած ողբերգության առնչությամբ ըսված է հաղորդակության մեջ։ Դինքի հարցով ոստիկանաբեդ մը ծերպակալված է։ Հրան դինքի սպանության քործով շատ մը պաշտոնադարներու նկատմամբ շարնակվող քննության ձիրին մեջ նոր զարգացում մը արձանագրված է։ Ջիզրեի շրջանի ոստիկանապետ Էրջան Դեմիրին արգելված է երկրեն հեռանալ։ Դինքի սպանության ձիրին մեջ Տրաբիզոնի հետախուզության պաշտոնյա եղած Դեմիր հարցակնված էր։ Դատավորը Դեմիրի համար ցերպակալության որոշում տված է անուշադրության պատճառով մահվան պատճառ դառնալու եւ պաշտոնական անփութության մեղադրանքներով։ Էրդոգան Թուրքիա պիտի շարունակե Լեռնային Ղարաբաղի Դակնաբի լուծման հարցին մեջ աչակցիլ Ադրբեջանին։ Էրդոգան հայտարարած է, որ Լեռնային Ղարաբաղի Դակնաբին լուծման կորձով սպաղող Յահկի Մինսկի խմբակի համանախակահներու երյակը պարզապես սպաղեցնելու քաղաքականություն կիրարկե։ Լեռնային Ղարաբաղի հարցը Ադրբեջանի տարածքին ամբողջականության ձիրին մեջ խաղաղ ճամփով լուծելու համար պիտի շարունակենք Ադրբեջանին մեր աջակցությունը ցուցաբերել։ Այդ հարցին մեջ շատ զգայուն ենք եւ մեր դեսագետը կհայտնենք ամեն կարելի առիթի բարակային։ Ադգե յետքայլ անել կարելի չէ։ Հայդարարած է Էրդոգան, հիշեցնելով, որ Թուրքիան պիտի նախակահե 20-րդ խմբագին եւ իրավունք պիտի ստանա խմբագի հանդիպումներուն նաեւ Ադրբեջանը հրավիրելու։ Ցեզի հետ էր Ազնիվ Ինգլիսյան, Armenia TV-ն, շնորհակալություն։
Բարև ձեզ, հարգելի հերոստատի դողներ։ Արմենիա հերադեսիլ են գրգին անգամ ձեզ հետ ենք հարցազրույցներ ու հայտակրով։ 2014 տարին Մգրդիչ Ավստրալիա շրջանի ներս հայ հեղափոխական տաշնակցության հիմնադրության 50-րդ տարեդարձին։ Այս հատուկ առիթը նշելու համար Ավստրալիո հոհիտա թրոգոմիդեի գազմագերբությամբ դեղեր ունեցավ քեղարվեստական պաշտոնական հայդակիր գիրագի 30 նոյեմբերին համասկային արշակ և Սոֆի Գոլստեն ջեմարանեն ներս։ Օրվա պանախոսներ, հյուր պանախոսներ, կապուտես հատկապես հրավիրված հոհիտա բիրոյի անդամ և համասկային հայգրտական և մշակութային միության գետրոնական վարչության ադենաբեթ դոկտոր Մգրդիչ Մգրդիչյան, որ այսօր նաև հյուրապար գտնվի Արմենիա հերադեսիրը։ Բարի եկեցեք, պարոն Մգրդիչյան, ինչպե՞ս եք։ Նախ շնորհակալություն մի հայտնենք ձեզի, որ այս ձեր շատ բազմասպառ և սերմ ժամանակացույց են մեզ բաժին հանեցիք և ներկայացաք Արմենիա հերադեսիլ։ Ձեզի բարեկեցություն գմախտենք ոս այս քանի օրերու ընթացքում։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Դոկտոր Մգրդիչյան, դուք հարազատ եմ եկեք այս կաղութին համար, անծանոթ չեք, որովհետև քանի մարիթներով արդեն իսկ այցելած եք Ավստրալիա և մեր կաղութը ծանոթ է ձեզի, սակայն դրին անգամ թարմացնելու մեր հերոստատի դողներու հիշողությունը գուզեի ձեր գենսակրական հագիրչքի ձերով գրգին անգամ ներկայացնել ձեզի։ Դոկտոր Մգրդիչ Մգրդիչյան ձնած է Աթենք, ան հաջախած է Աթենքի ասկային վարժարանը, ապա մեկնած է Լիբանան հետևելու Լիբանանի համասկային նշան պալանջյան ջեմարանի դասընթացներում։ Ջեմարանը հաջողությամբ ավարտել է ետք գտնե Լիբանանի համալսարան իր երկրորդական ուսման համար, ամերիկյան համալսարան, և գտեհետևի բնակիտության ջյուղերուն և գավարտե Bachelor of Arts վկայականով։ Ավելի ևս մասնակցելու իր այդ ջյուրին մեջ դոկտոր Մգրդիչյան գմեկնի Գերմանիա և Գերմանիո համալսարանեն ներս գմասնակի դանա գորիզային բնակիտության նյուկլեր ֆիզիկսի մեջ և գավարտե և հոն գդիրանա իր դոկտորեյտ դիդղոսին։ Իր ուսումը ավարտել է ետք գվերաթարնա Աթենք և գշարունակե իր զինվորական ծառայությունը, ապա գմեկնի Լիբանան և ուր դարիներ գդասավանդե բնակիտություն համասկային նշան պալանջյան ջեմարանեն, ինչպես նաև Լիբանանի համալսարան ներս։ Ասկային և միութենական կետնի վրա դոկտոր Մգրդիչյան վարած է ասկային և ուսակցական զանազան պատասխանատու պաշտոններ, աներգայիս անդամ է հոհիտա բիրոյին, ինչպես նաև ադենաբեթն է համասկային հայգրտական և մշակութային միության գետրոնական վարչության, անհեղինակն է մամուլի մեջ լույս տեսած շատ մը կրություններու և հոդվածներու։ Իսկ ընդանեկան կետնի վրա ան ամուսնացած է Շաղիկ Փափազյանի հետ և միասնապար ունեցած են 6 զավակներ։ Թորների մասին նշում չգա դոկտոր Մգրդիչյան, արդյոք ունիք թորներ։ Անոնք որովհետև ուղղակի ինձ հետ կապ չունի։ Բայց առոն գալ, քանի հետաքրված եք, թիվով 6 են, միայն թիվով 6։ Միայն թիվով 6 են։ Աստված բահե, աստված բահե բոլորը։ Դոկտոր Մգրդիչյան, այսօր այս հեղավոր ապերում վրա Ավստրալիո քաղութին պես ձնտարած քաղութը, որ գտնվի իր շրջանին ներս հայ հեղափոխական տաշնակցության հիմնադրության 50-րդ տարեդարձը, այսինքն քաղութը, որ հազիվ ունի 60 դարվագյանք և փաստորեն նախքան իր եկեղեցին և դպրոցը հիմնելը հիմնած է իր ուսակցությունը, ինչպես և ոչ միայն հիմնած է, այլ նաև զայն հասցուցած է, մեծացած է և բերած է մինչև իր 50-րդ տարեդարձին, ինչպես պիտի արժևորեիք և գնահատեիք այս երևույթը։ Հատիկա դուք որոս կավրիք, ավելի լավ պիտի արժևորեք, պետք է նկատի ունենալ, որ առանց այդ գազմագերբական աշխատանքին, որ դարված է ադենոք մեր ընկերներում գոմե, այս քաղուտը այնքան կտրված ասկային գյանքի նրավորության պատճառով, չեմ գնալ երևակայել, թե ինչ վիճակի մեջ գտնվել այսօր, այսօր բավական գազմագերբ վիճակ ունի, իր շապատորյա դպրոցներ ունի, մեկի ավելի անշուշտ, իր միօրյա վարժարան ունի, անցինս ջեմարանի, համասկայինի ջեմարանի, Գոլստեն ջեմարանի, ինչպես որ դված են անունով, բարերարի անունով, և նաև միշտ է, որ եղեցին գազմագերբով տաշնակությունը չէ, բայց տաշնակությունը միշտ նախանձախնդիր եղած է ասկային գարույցներով, իր մասնակությունը պերած է, իր կաչալերանքը դված է, և նաև կաչալերված է երբեմն եղեցին գոմ է, ամեն բարակայի առանց
rahviraneru mer turumin meng aisor tjuar gtnveink ayn gazmager vijagin mech vor gtnveink pastoren aisor ayo 2015 darin hatganashagan darin ume hay hegapagan tashnaktsutyan hamar ur bididone ir himnatsutyan 125-rd taretartsa ինչպես նաև անգուզակատիպի ցեղասպանության 100-ամյակին հետ։ Սակայն տաշնակցությունը 125 տարվա կյանք ունեցող այս կազմակերպությունը կարելի մեզի տակ պատկեր մտե ինչպիսի փուլերը անցած է մինչև հասած է այս օրին, որ ոչ միայն այլևս ինք կուսակցություն մնե, այլ դարձած է ասկային պատկանելիություն մեր ժողովրդին համար, զավակներուն համար։ Հագիրջ պատմությունը ուզեք ինչ-որ շատ դժվար բան է Taşnaktsyan barakayin 125 tari 20 pastoren Taşnaktsyan batmutyunu yergari 3 tareru vra 19-rd 20-rd ima 21-rd Azadakragan baykar senk Osmanyan betutenen ners parenorokundegu bahanch edo aghet tsevaspanutyun mets yeghel edo Հայաստանի Հանրապետություն, որում մեջ պաստորեն, որուն հիմնադրության մեջ պաստորեն տաշնակցությունը դարած է հիմնական աշխատանք, ուրիշ գազմագերբություն կրետ է ներգաճեղադիմ վրա, հետո Սպիրկ խորհրդային Հայաստանի մեջ ընելիք չէ ունեցած, քանի որ արդաքսված է պաստորեն, արգելված եղած է խորհրդային Հայաստանային ներս, հետո Սպիրպիկի գազմագերբում նորեն ալսեմ, թե գարլի չէ երևակայել գազմագերբ Սպիրկ առանց տաշնակության հիմնական աշխատանքին Սպիրկեն ներս, հատկապես երկրորդ աշխարհամարտին մեջ։ Եվ նաև մինչև հիմա երկարող աշխատանք նորեն վերակառուցած լալով Հայաստանի Հանրապետության ներս այս անգամ, անգախացում են ետ, խորհրդային միության բլուզում են ետ։ Ուրեմն, կտեսնեք տաշնակցությունը պաստորեն բազմատիպ ժագատներով վրա գործող կազմակերպություն է, և ասիկա բավական մեծ դժվարություն կառուցան է իրեն սկսելու համար, որովհետև ինչ է մեկ կազմակերպություն ունենալ զանազան միջավայրերու մեջ, զանազան մտայնություններու դեր մարտոց միջոցով, անդամներով միջոցով, երբեմն պարտություններ գծակին, սակայն տաշնակցական միությունը բրունց կպավական ուժեղ է այդ դարբերությունները հարթելու և դժվարությունները դիմակրավելու համար։ Ներկայիս համասկային գետրոնական վարչությունը ինչպիսի ծրագրերով վրա գետրոնացած է իր աշխատանքները մշակութային, գրթական կետնի վրա։ Գրթական գործը բավական հստակ է համասկայինի բարակային, մենք զանգվածային գրթության դրություն չունենք, որովհետև այդ միջոցները չունենք նախ։ Մենք ունենք երկու դպրոց, գետրոնական վարչության հակագշիրտակ, միայն երկու դպրոց, սակայն հայկական միջավայրում մեջ խոսվի համասկայինի դպրոցներու մասին, երևակայելով, որ Ադոնք պազմատիվ են, դասնակներով են, այդպես չէ։ Ադիկա պասմն է, որ այդ երկուկը բավարար եղած են այդ համբավը շայլու համար։ Ասենք են տիվը չէ կարևորը, որակը և ադոր ներդրումը հայկական գյանքեններս, մանավան տսպիրկյան պայմաններում մեջ, ադեն եղած է, որ բոլոր կաղութներում մեջ ուսուցիչները եղած են ժամանակ ադեն, երբ որ ուրիշ դպրոցներ պաստորեն գոյություն չունեին դակավին, հիմա էլ եթե տեսնեք, այսինքն համեմատությունը ժամանակական բաշտոնադարներում համեմատած դպրոցներում թիվին բավական ձանր կգշրի։ Ունենք Մարսեի ժամարանով, Ֆրանսայի մեջ, որ լիպանանյան պատերազմի կաղաքացիական պատերազմի օրերուն հիմնվեցավ, մտածելով, որ աստված մի հարասե գրնա լիպանանի ժամարանը ադենվա մամարքոն է չեզոքացվիլ
պատերազմին պատճառով եւ արդեն ավելի քան 30 տարի եւ ավարտավես 30 տարի է գործե ունի իր շրջանավարտները եւ շատ լավ արդյունքներ ունի եւ ունի նաեւ Ավստրալիո Սիդնի ջեմարանը որ սրան գտնվի Ավստրալիո շրջանային վարչության հաղորդումն է Մնացյալը ասել վերսական գրտական կորձը ասի գայ մնացյալը մշակութային կորձը ավելի սիրողական կորձը սպիրկի մեջ մենք շատ արեստավար արվեստագետներ չեն ունեցած պետք է ասել որովհետև նվադագա չի եղած այսինքն հայ մշակույթը ժողովրդականացնելու ավելի ժողովրդային շրջանակներում մեջ բայելու հայկականության հետ հայության հետ որպես գաբի միջոց կորձացված ձեռնարկը մշակույթ զարգացնելու համար սյուրքյան պայմաններում մեջ մինչև Հայաստանի անկախացումը պաստորեն համասկայինը այդ իմաստով բախմանովական եղած պամը բայելու համար մշակույթով զբաղված է եւ ոչ թե նոր մշակույթ մշակութային հարաբերություն առաջացնելու համար պամը որում է այսօր ազատած է բարդականություն, որովհետև այսօր Հայաստանի հետարապերությունները գարելի լալով այդ մշակույթի ասենք հարաբերությունը, մշակութային հարաբերությունը անգաշկանտորեն դեղի ունենա։ Իսկ ծրագիրներ շատ, այսինքն չեմ գիտեր որքան գրնամ տվել, մեկ կարևոր ծրագիր ունենք, երկու ասենք, առաջինը երիտասարդությանը զբաղելու երիտասարդությունը ներկայացնելու ոչ անպայման համասկային ներս, այլ հայկական հարցերի շուրջ, մեր բարակային հայ մշակույթի շուրջ այդ դեղադրում ծրագրին չենք կդարձնենք եւ բնորդուքի մեջ ենք եւ որոշված է այս կարամյակին լուրջ օրեն զբաղվել այս խնդիրով նաեւ սպիրկյան մեր գարուստներուն համար ընդհանրապես հայական վարժարաններու համար ուսուցիչներ, խմբակիրներ, ընդհանրապես ասկային պաշտոնյաներ բարձրացնելու միջոցի մասին մտածած ենք Երևանի Պետական Համալսարանի հետ եւ արդեն այդ թողությունը կորզելու սկսած։ Ասկանով բավականին։ Այո։ Դոկտոր Մգրդիչյան, համասկայինի մասնաճյուղերով թարնալով գարույցի փունինգը համասկայինի իր մասնաճյուղերով իր վարչություններով սփիրքի մեջ ինչպեսի դժվարություններ դիմակրավեն հավանաբար բոլորս գիտենք որ որոշ դժվարություններ կա մանավանդ մեր ավստրալիան նման երկրներում մեջ որ օդար հոսանքը օդարության հոսանքը բավական զորավոր է սակայն դուք որպես կենտրոնական վարչություն ինչպեսի դժվարություններ ունենաք ձեր սեղանին վրա եկած շրջաններին եւ որուն ինչպես կփորձեք օգտագործել ինչպես կփորձեք լուծում գտնել։ Այո, մենք անցյալ գետրոնական վարչությունը մտածած է կորձիչի համակարգը որտեղել որովհետեւ ասնի այն շրջաններում, իր այն շրջաններում, որոնք այլևայլ դժվարություններով առջև են, դժվարություններ, որոնք կսահմանվին գումատացույց կգան այդ գործերում գոմ։ Եվ մենք կփորձենք լուծումներ գտնել։ Այդ դժվարությունները ական հիմնականի մեջ մեր ցանկի արտիականացումն է։ Հայամտած անցյալին, անցյալին դիտեք մարդիկ շատ ավելի ազատ ժամանակ ունեին եւ այդ ժամանակը սպարել պետք էր։ Եվ առասարակ միջին արևելքի կաուտներն ներս եւ որոշ չափով նաեւ արևմուտքի մեջ այդ ազատ ժամանակը գանցներ որոշ չափով կոնե հայկական միջավայրներ ներս հայկական հավաքական միջավայրներ ներս ագում փլլարի գա դրոսլա եւ այլ եւ այդտեղ մարտիկ համախմբելը եւ ադոնց վրա ադոնց հետ միասին աշխատելը շատ ավելի ճյուրիներ այսօր մարտոց նաեւ հայոց նայվածքները գշվարին թե մի ուր պետք է ուղվին այսինքն այդքան հրաբուրիչ բաներ կան եւ հիմնական դժվարությունը հայկական գարուցներով եւ բոլոր գարուցներով պաստորան ադիգա է եւ իսկապես քաղաքագրտական դժվարությունը խորքի մեջ որոնք արժե կտրի բոլորը ոչ միայն հայկական շրջանակները
մեր գարուսները գործեն այդ միջավայրի մեջ իրենց լավագույն գարելին անել եւ պետք է ասել որ արդյունքը արհամարելի չէ այդ միջավայրում։ Գոհացուցի չէ։ Համասկայինի գազմագերված երկրասարտական ֆորումները, համակումարները, որ դեղի ունենա վերջին մոտավորապես 12-13 տարիներուն, մեծ հաջողություն կտած է և արդեն իսկ դարվեդարի մասնակցողներու թիվը գշատնա, որ շատ ուրախալի երևույթ է։ Ինչ նպատակով այս ծրագիրը տրված է և ինչպիսի ազդեցություն ունենա այդ մասնակցող երկրասարտներուն վրա։ Այսեք 10-12 տարի որոշիկ ատիգա միայն վերջին շրջանն է, երբ ֆորում գոչվածը կգազմագերվի Հայաստանի մեջ։ Ատկի առաջ նույն կան գազմագերված, այսինքն դասնապյակ մոտավորապես հիմնարավելի Լիբանանի մեջ։ Եվ ասենք նախկին ջեմարանը, այսինքն նշան պալանջյան ջեմարանի գալվածը ազատ էր, քանի որ դպրոցը փոխադրված էր իր ներկա գայքը, որ գտնվի Անտիլիասի կողմերը, իսկ ադիգա մյուս ազատ քաղաքին ազատ դրվելով կործածվեր զանազան ծննակներու համար, որոնց մեր նաև այս ֆորումը բղակ աղջիկներ բոլոր ամբողջ Սպիրկեն ու կային 15 օր այդտեղ անցնում էին Լիբանանի մեջ, ջեմարանի միջավայրի մեջ, գարելի է ասել հիմնադիրներու միջավայրի մեջ, եւ ադիգա քիչ ավելի ուշ կանվեցա, բայց Սիմոն Մուրացյանը ունեված է, ատկի առաջ գարչ ժամանակի համար մինչև իր մա Լևոն Շանտ ունեված է, երբ ոն փոխադրվեցավ ջեմարանը, Նիկոլ Աղբալյան արդեն մահացած էր, այնպես որ գարելի է ասել այդ պատմական շունչը բաո հաստատություն է։ Եվ հոն բավական հաջող, մինչև, եթե ճիշտ կհիշեմ, մինչև 2006-ի պատերազմը, այսինքն իսրայելյան հարձակման թվականը Լիբանանի վրա, այդ ֆորումը այդտեղ գազմագերվեցավ, որ մեվերջ, ամիջապես վերջ, Հայաստան փոխադրվեցավ և ադիգա պետք է ասել շատ լավ անդրադարձունեցավ, որտեղ մասնակիցները պետք է ասել շատ կոհեն։ Եվ մենք համոզված էինք արդեն, երբ այդ քայլը գարնեինք, որ Հայաստան 15 օրվա այցելությունը շատ ավելին գուտա մասնակիցներում կան, երկու շաբթվա ընթացքին այն դասախոսական շարքը, որ մենք կնեմ, հայրենիք տեսնելու շատ ավելի դասյալից էր իրենց համար, և կարևոր ցենարգային իմաստով, թեև մասնակիցներու թիվը բարձր չէ, բայց անանք, որոնք երկար, կտեսնեք, թե ինչպես զանազան շրջանների եկող հայ երիտասարդներ սկսպնական օրերու փոխադարձ վերաբահությունը գավարդեն բարեկամական, բարեկամության, ընկերության և ապագայի մեջ շարունակվող ընկերության, հարաբերության, ուրեմն մտնոլորտի և ուրախության։ Եվ ուժունի։ Այո։ Այդ միավորումը ձեր աչքին առջև դեղի ունենա։ Իսկապես շնորհավորելի համասկային այդ ծրագրին համար, որուն արդյունքը մենք մեր շրջանին ներս էլ արդեն կտեսնենք վերջին 4 տարիներում, երբ մեր երիտասարդներն ալ կմասնակցին և վստահ եմ հարաճիգային ավելի մեծ թիվով պիտի մասնակցին։ Նշումը լիք ձեր խոսքերում մեջ, դոկտոր Մգրդիչյան, երիտասարդներու և համասկայինի գաբը իրար հետ, արդյոք երիտասարդ դանացնելու համար համասկայինը, երիտասարդ անդամներ ունենալու համար։ Ես քոնե լավատեղյակ եմ, որ մեր շրջաններ բավականին դժվար է այս օրերուն երիտասարդ համասկայինականներ հասցնել կամ իրենց բերել համասկայինի շարքերը, բավականին դժվար է երկրի պայմաններով, դարբեր պատճառներով։ Արդյոք ինչ կգարձեք, ինչպիսի ռազմավարական միջոցներ պետք է որդեգրե դամ շրջանի համասկայինը կամ գետրոնականը, որպեսզի այդ աշխատանքը ծյուրացնի։ Ինձի համար հստակ է, թե ինչ պետք է ներ, բայց այդոր կորզատրությունը բավական հարցականներ կստեղծի շատ ու մտքի մեջ, որովհետև գիտեք, երբ համասկային լսենք, երբ հայ մշակույթ լսենք, մինչև այսօր մեր միջավայրի մեջ, մեր միտքը կուկա
ավանդական մշակույթ, այն ինչ որ գիտեք, ընդունված է իբրև հայկական մշակույթ։ Եվ ասիկա ուկա ասպյուրքի այդ առաջին շրջանին, որ ու մասին քիչ առաջ կխոսեի, այսինքն համասկայինը, որպեսի շրջաբադը հայկական բահ է, պաստորեն փորձած է բահպանել մշակույթը, առանց ադիգա զարգացնելու, առանց անպայման նորություն բերելու, այդ օգարելությունն էլ չի կար։ Այսինքն մնացած ենք ուր հարկելով և բաշտելով նույնիսկ բոլոր այն անունները, որոնք կհնչվին, որոնք մեր միտքը ուկան, Կոմիդաս, այսինչ, այնինչ, որոնք, այսին դիտաններ են այն մշակույթի, բայց երիտասարդության ճաշակին, երիտասարդության մտքին առաջին վարգյանեն չեն խոսի իրական անպայման։ Որովհետև երիտասարդությունը իրենց մանկության շրջանն են, իրենց դպրոցը, իրենց ընկերական շրջանակներում մեջ, որ միշտ հայկական չեն, վարժված են ուրիշ բանի, կվարժվին ուրիշ բանի, և շատ բնական է, այսինքն իրենց այսօրը գաբրին, չեմ գնաց իրեն ես ծիրությամբ դեպի երեք տանի, և ճիշտ չէ դեպի երեք տանի, որոնք շատ ավոր բան էր, ակրոպոլն էր, գիտեք, դեսեք շատ գեղեցիկ է, բայց ծերի չեմ ցկեր, որ հետաք ընտեղ որ հետաք հոն կնանակ, գարմիչքի տամ հոն բարանտես մը կազմակերպեք, հոն խրախչանք մանակ, բայց գեղեցիկ է, ադոր վարժությունը պետք է, որպեսի այդ գեղեցկության վարժությունը պետք է, այդ գեղեցկության հաջույքը պետք է ստանալ, պետք է գարելիությունը որոդև ինգնապերապար չեն միտիկան, միտիկան իմչով, միտիկան իրենց երաշտությամ, իրենց ճաշակով, իրենց տադրունով, իրենց բարով։ Կալ եմ վերջը, որ միտասնալ գտեսնեն, կանի որ կողտկան, ասինչնալ գտեսնեն, այնիչնալ գտ հայկականը ասիգա է, մյուս հայկական չէ էլ ավ, բայց մատչելի չէ այդ կան տյուրության։ Եվ վերջին հարցում ես ձեզի պիտի լարժ դոկտոր Մգրդիչյան, 2015-ին, երբ Ցեղասպանության 100-ամյա գիսեմին ենք, արդյոք համասկային միությունը աշխարհասփյուր ունի գետրոնական ծրագիրը, որ կուզե իրականացնել իր շրջաններով միատեղ, և կամ ունի հատուկ նշանապանը, որ կուզե այդ տարվա ընթացքին իրականացնել։ Գիտեք, հատուկ ծրագիրներ կան, 1-2 հատ ծրագիրներ կան գետրոնական գետրոնական վարժության մագարտակի վրա, լա ադիգա հրադարագություն, լա ադիգա ուրիշ բանի մաշտեսեմ, որովհետև դագային վստահ չենք, որ պիտի հաջողի միջազգային ուրեմն ցերնարկը կփորձենք, պիտի փորձենք կլել Հայաստանեն ներս Երևանի մեջ, բայց մնացյալ մեր ներիկները պաստորեն հանցնած ենք համահայկական հանձնաժողովին, որ համագարկի այդ ծերնակը, և մենք ալ ստայ մեր ընելիքը գրիտարը, 40 տեսակ ծայներ, 60 տեղերը եթերել է, պամնայով չլարգին։ Շատ ճիշտ։ Շնորհակալություն դոկտոր Մգրդիչյան, ձեր ներկայության այսօր գրգին անգամ ձեր այս բազմասպաղ ժամանակին հոսալ եկաք, և ձեզի հաջողություն կմաղթենք ձեր բոլոր ապագա ծրագրերի և ապագա ծրագրերի մեջ, և հույսով ենք, որ ձեզի գրգին անգամ տեսնենք Ավստրալիա, որտեղ ինչպես օրսի դուք արդեն ծանոթ թենք եք մեր քաղաքի համար և հարազատ եք։ Գրնանք նաև այս գործը հերունարն է, որովհետև իսկապես այստեղ կալ ինձ համար բավական դժվար է, բավական դժվար է, շնորհակալություն ես այդ շնորհակալություն։ Խնդրեմ, բարի եկացեք։ Եվ այսպիսով հարկելի հերոստատի դոներ իրավարդին գաստի, մեր հարցազրույցներու հայդակրի մեր հյուրն էր այսօր, հատկապես կաղոտես հրավիրված Հոյիթա Բիրոյի անդամ և համասկայինի հայկրպտական և մշակութային միության գետրոնական վարչության ադենաբետ դոկտոր Մգրդիչ Մգրդիչյան, հարցազրույցը վարեց անցնս Նորա Սևակյան։
An Australian online calendar has been released for the Armenian Genocide Centenary. The Armenian Genocide Centenary Commemoration Committee of Australia has announced the release of an online calendar dedicated to the events marking the centenary of the Armenian Genocide in Australia. The calendar, which can be accessed at www.armenia.com.au/100, will be regularly updated to contain information on all community events that have been organised under the support of the Centenary Committee or respective member organisations of the Centenary Committee. The Armenian-Australian community is encouraged to follow the calendar to stay up to date with the latest events. Sarkisyan slams Erdogan's invitation to Turkey on April 24. President Serj Sarkisyan responded to an invitation from his Turkish counterpart Recep Tayyip Erdogan, who announced that he would be inviting world leaders to Turkey on April 24 to mark the centennial of the Battle of Gallipoli. Erdogan made his intentions known to the public during a joint press conference with Azerbaijan's President Ilham Aliyev, who was on an official visit to Turkey. In a response made public by the presidential press service, Sarkisyan rejected Erdogan's invitation, saying that that day coincides with the remembrance of the Armenian Genocide, which was committed by the Ottoman Empire. Armenia's membership in EEU and CSTO, no obstacle for further NATO relations. Armenia's membership in the Collective Security Treaty Organization, CSTO, a Russian-led military alliance, and in the Eurasian Economic Union, EEU, a Russian-led economic bloc, is no obstacle for further development of relations with NATO. NATO Secretary-General's Special Representative for the South Caucasus and Central Asia, James Apatharai, told reporters in Yerevan, "We respect Armenia's balanced foreign policy, and the fact that Armenia is a member of CSTO and the Eurasian Economic Union in no way holds us back from practical cooperation." Apatharai said, before the press conference, the NATO official held meetings with Armenia's president, foreign minister and defence minister, as well as with members of the National Assembly. Georgian Armenian Diocese calls for return of churches. The Georgian Armenian Diocese has demanded the return of 442 churches after conducting a study into pre-Soviet archives. It has submitted a comprehensive report to a government agency responsible for religious issues. Speaking to the state news agency, a spokesperson for the Georgian Armenian Diocese, Susanna Khachadaryan, said that an earlier list submitted by the Georgian government included only the functioning churches. From Armenia TV, Galina Torosyan. Գիրագի 30 նոյեմբեր 2014-ին համասկային գոլստեն ջեմարանին ալբանդյան սրահեն ներս հովանավորությամբ ավստրալիո հոհիթաթրո արանցնագի գոմիդեին և գազմագերբությամբ հոհիթայի հիմնադրության 50-ամյակի հանցնախումբին դեղի ունեցավ գեղարվեստական բաճաչ հայդակիր նվիրված շրջանեն ներս հոհիթայի հիմնադրության 50-րդ տարեթարցին Ներգայությամբ քաղուտի սպարեխն ամարաչնորդ, գերաշնորդեր Հայգազուն եպիսկոպոս Նաճարյանին, Հոհիթա բիրոյի և համասկային ինգետրոնական վարչության անդամ ընկեր Մգրդիչ Մգրդիչյանին, ինչպես նաև հայրենիքեն հատկապես հրավիրված ազգային և հայրենասիրական երկեր ու բացարիք մեկնաբան արվեստագետ Ներսիկ Իսպիրյանին. Ներգայեին նաև Սիդնեի հայ համայնքի հայկական գուսակցություններու և միություններու, գրթական և մշակութային հաստատություններու, մամլո և դեղեկատվական մարմիններու ներգայացուցիչներ, հոհիթա գուսակցական ընկերներ, ընկերուհիներ և համագիրներ. Հայաստանի Հանրապետության օրներքով սկսպարավ օրվան հանդիսությունը, որմե ետ կորվան պեմավար ավստրալիո հոհիթա երդասարտական միության անդամ, օրիորդ Նաիրի Կելեյան, պեմ հրավիրեց 50-ամյակի դոնագադարության հանցնախումբի անդամ, ընկեր Գարո Քեշիշյան, գադարելու բացման խոսքը, ան իր յուրահատուկ ոճով և հնչեղ ու դպավորիչ արոգանությամբ ըսավ. 124 տարիներ հայաբուական ճաշնակցությունը հանդիսացավ հայ քաղաքական մտքի թարփնոցը, հայ քաղաքական մտածողության զարգացման առանցքը, այլ խոսքով հայ քաղաքական միտքը զարգացավ ու փյուրեղացավ հայրապետական ճաշնակցության մեջ կամ շուրջ։ Անոր թեր կամ թեմ, սակայն երբեք անոր ազդեցության կամ ներքորձության ոլորտեն դուրս։ Եվ ահա այս հիման վրա անմշտարթուն թրոշագիրը դարձավ
ազգային միության, ամբողջական հայրենիքի եւ միացյալ հայության սկզբունքին, ազգային ազատ ինքնորոշման եւ անկախ ու ինքնիշխան հայ պետականության գաղափարականին։ 124 տարիներ հայրապետական տաշնակցությունը իր անվեհեր երթով արդարորեն կոչվեցավ, ոչ միայն հայագերդ, այլև հայրենագերդ կազմակերպություն։ Ներգայացվեցավ քեղարվեստական Բաչաչ Հայդակիր, որուն իրենց մասնակցությունը բերին Քաղուտի տաղանդաշատ երիտասարդներ ու երիտասարդուհիներ Իզաբել Մարկարյան, Մեներկով, Շուշան Սարյան եւ Մանուկ Կոդոյան, Տաշնամուրի նվակակցությամբ, Վարսիկ Մինասյան եւ Գարեն Բոմուշակյան, Չութագի նվակակցությամբ, Գոստեն Ջեմարանին անոր երչախումբը Խմբերկով եւ համասկայինի Սիդնի բարի անսամբլը Խմբային բարով։ Yeah.
Օհիթը ավստրալիոյ երիտասարդական միության խոսքը փոխանցեց ընկերուհի Ցոլեր Ջղլյան. Ավստրալիոյ երիտասարդական միությունը պիտի շարունակե իր վրժական երթը. Այն այսօր իր ձեռքում ունի հսկայական խոզերաթաշ. Միևնույն ժամանակ մնալով թաշնակցականներ պատրաստող դպրոց, այն պիտի պայքարի օդարամոնության և հայկական արժեքներին հնանալու երևույթին թեմ, ներկայվելով երիտասարդությունը թեպի ամեն ինչ, որ հայկական է. Ավստրալիոյ երիտասարդականին համար հայ լեզուն, հայկական մշակույթը և հայոց պատմությունը արժեքներն են, որոնց պահպանումը ամենօրյա մտահոգությունն է. Ավստրալիոյ երիտասարդական միությունը նաև պիտի պայքարի երիտասարդության վտանգ հանդիսացող բոլոր հորի երևույթներուն թեմ. Այս բոլորին հանդես ավստրալիոյ երիտասարդական միության հավերժականությունը հիմնականը փայլին ձեր հարաձև քաշալերեկն է։ Ձեր ծավակներն ու ծոններն ավստրալիոյ երիտասարդական միության անդամակցելու շնորհիվ ազգի 50 տարի ետ անգամը ևս հոս պիտի հավաքվինք և պիտի տոնենք մեր պաշտելու կուսակցության ավստրալիոյ գարոցի 100 ամյակը։ Պետք է վերանորոգենք մեր ուխտը նոր մարդահրավերներով։ Օրինակ, պետք չէ օգնենք ցեղասպան թուրքին ժառանգ կառավարության, քննելով թուրքական ապրանքներ։ Նաև պետք է բոլորս հարկենք մեր 1.5 միլիոն նախադակներու հիշատակը քորձի չերթալով ապրիլ 24-ին Կալգարին։ Եվ քորձի չերթալով պետք է բոլորս համախմբվենք Թուրքիո հյուրադոսարանին առջև և պարսացային պահանջենք մեր արդար իրավունքները։ Այո, 100 ամյակը արիտը պիտի ելնա վերանորոգելու մեր պայքարը մինչև հասնինք ազատ անգախ և միացյալ Հայաստանի մեր մուրացին։ Մեր գործերը քիչ չեն, մեր թակավորության օրերու հերոսները, մամիգոնյանները, մեր հեղափոխական և Արցախի ազատամարտիկները, մեր ավստրալիո հիմնադիր հերոսները, իրենց հաջորդող ղեկավար սերունդները, մեր սիրելի համագիրները, բոլորը կպահանջեն մեզ մեր աննահանջ երթ։ Նժդենքս է, ազգս քերակույն նպատակ է, ես միջոց։ Սիրելիներ, հայ հեղափոխական թաշնակցության ավստրալիո Թուրք Կոմիտեությունը ձեր ասկային նպատակներում միջոցը դարձավ 50 տարիներ առաջ։ Եվ այսօր կհայտարարենք, թե մենք կմնանք ձեր միջոցը։ Շնորհակալություն։ Բաստարի վրա ցուցադրվեցավ Հայաստանի Սփյուռքի նախարարության շնորհավորական խոսքը, արդասանված Սփյուռքի նախարար Դիգին Հրանուշ Հակոբյանի կողմէ։ Մեծագույն սիրով և մեծ ջերմությամբ մեր արևաշող Հայաստանից շնորհավորում եմ 50 ամյա մեր կարոցի, մեր խոշորագույն և հզոր հայ հեղափոխական դաշնակցության տարեդարձը և ասում, գիտեք, ձեր աշխատանքը արժանի լավագույն գնահատականի, որովհետև դուք այն ջոկատն եք, այն մարդիկներն եք, որոնք սերվել եք 124 տարի առաջ, մի կուսակցություն, որ այսօր համարվում է ազգային արժեք, և այդ ազգային արժեքը յուրեղացնողը, զորացնողը նրա բոլոր ջոկատներն են, այդ թվում նաև Ավստրալիայի հեղափոխական դաշնակցության բոլոր անդամները։ Ավստրալիո շրջանին ներս Հոհիթայի հիմնադրության պատմականը ներկայացնող սահիկները կազմված հադուկ տեսանույթ մցուցադրվեցավ, որ հոզումի ու հպարտության խառն նսկացումներով համապատեց հանդիսականները։ Հայաբարբանության աշխատանքները ավելի ամուր խմերով վրացնելու առաջարկանք են, ստեղծեցին առաջին ուսեղ ծղախումպը, ուչնեցին բոյի թարկրակում մարում բուրոյին, որ ոսի վավերացնող խմբին խորձնեությունը ավստրալիո տարածքին։
Օրվան պատգամը փոխանցեց հոհի Թաբիրոյի եւ համասկայինի կենտրոնական վարչության ադենաբեթ Ընգեր Մգրդիչ Մգրդիչյան, որ հոհի Թատրո առանցնագի կոմիտեի հրավիրով շրջանը զգայցել էր։ Ավստրալիո շրջանի համար Դաշնակցության օրը անոր հիմնադրության 124-րդ դարեդարձը կհամընկնի մեր ուսակցության այս ցամաքամասին վրա հաստատման 50-ամյակին։ 50 տարիներ առաջ Ավստրալիա աստիճան ապարգասներ հատկապես միջին արևելքեն, Իրանեն և Հնդկաստանեն հայերու շոշապելի տիղմը, որ կրետ անմիջապես սերնարգեց ինգզին կազմակերպելու գործին։ Հայկական անապատ նկատվող այս հողը ժրաչան աշխատանքի շնորհիվ ադենեմը ի վեր արդեն հատուկ դեր կգրավե համահայկական իրականության մեջ։ Ավստրալիո դաշնակցության անունը ներկա է բնականաբար Ավստրալիո մեջ, բայց նաև Հայաստանի, Արցախի մեջ և ամբողջ Սփյուռքի տարածքին։ Ավստրալիո ներկայացումը հարգավ վտակնավի զուտ դեղական հարցերով, բայց նաև ամբողջ հայությունն ու շահագրգռող խնդիրներով։ Իսկ մեր օրերում այդ խնդիրները բազմաթիվ ու բարդ են, սկսելով հայրենիքեն, ասնելու համար մինչև վերջին երկու դասամյակներում հրապոպող դարձած Սփյուռքը։ Այսօր հավաքված ենք այստեղ խոսելու դաշնակցության մասին, իր ըրազին ու ունելիքներում մասին։ Բնական է շատ բան կա խոսելիք, իսկ մեր ժամանակը անսահման ճիշտ է, որ դժվար է սովորական քաղաքական մտածելակերպ ունեցողին համար հասկանալ դաշնակցության վարած քաղաքականությունը։ Ընդացիկ մտածելակերպը դսե, թե իշխանության մեջ կտնվող ուսացությունը առանց պայմանի կգադարե իշխանության քաղաքականության թրական կարողությունը, իսկ ընտիմության մեջ կտնվող ուսացությունը բարձրապես կքննադատե իշխանության առած բոլոր կայլերը։ Ասի առանց բացառության երեկ գունենա աշխարհի երեսին գոյություն ունեցող բոլոր վերություններն ես։ Այս սևով կգործեն բոլոր ուսակցությունները, ինչ ալլա անոնց կունավորումը։ Այդպես չէ եղած ու չէ, սակայն, հայ ապահական դաշնակցությունը, որ ամեն քայլափոխի բարձրավոր կսկա իր ընելիք հաշտեցնել իր ծրագրային նախատրյալներուն հետ, որոնք իրենց արդարությունը կգտնեն ուսակցության ընդհանուր ժողովներու որոշումներու մեջը։ Մեր օրերում դաշնակցությունը կմեղատրվի ընդդիմության մեջ ընկալով մեկտեղ իշխանությանը լավ հարաբերություններ բարելու անցանքով։ Ամիջապես հավելցնեմ, որ իր ադենին, երբ մեր ուսացությունը կառավարության կան համանցել, ան կառավարական դաշնակի իր գործընկերներուն կողմէ կամպաստանվեր կառավարությունը հրավարային երկով քննադատելու մեղքով։ Ասիկացից կուտա, որ իբրև պետության մեջ գործող քաղաքական կազմակերպություն դաշնակցությունը ունի հատուկ նկարակիր, որ խորքի մեջ կուկա իր հեղափոխական ազատագրական պայքար ուղող գազմանկերության ուժական գործունեության ժամանակաշրջանը։ Ամփոփելով դաշնակցությունը գնե այն, ինչ որ գնվաստե հայրենիքի և իր ժողովրդի ապահովության և անոնց պարգավաճման, ան նույնը սկզբունքներով կաշխատի հայ տարածքի զիրեն ներս, ասկային իր գործունեության բոլոր մարզերեն ներս, հաջախ իր անդամներու կողմէ իսկ անասկնալի զիջումներ կատարելով և ինքզինքին վնաս հասցնելու կինով, ասիգա կթերատրվի իր էյութենեն և փաստացի պատմութենեն։ Այս հերավոր ցամաքամասին վրա հայկական զանգվածը իր առօրյան մտահոգություններու կողքին, իր կյանքը գաբելով հանդերձ հոյակապ այս երկրին, այսուհանդերձ իր հոգեկան
հայկական բավարարությունը դիստանա քերմատկային ջիկով ապահովելով նաև համահայկական դժվարխնդրի վերլուծումը միաժամանակ բայելով ու զարգացնելով իր մոտ գտնվող եւ իրեն զարայող ազգային գարույցները մանավանդ սեմունտներու հայկականությունը երաշխավորող իր գրթական հաստատությունները ասիգայ այն ուղտը որ պետք է գադարել այս շրջանեն ներս աշխատության հաստատման իսլամյակի արիտով շնորհակալություն Հանդիսության ավարտին Փեմ հրավիրվեցավ Քաղուտի Սպարեխն ամառաճնորդ Քերաշնոր Դեր Հայկազուն Եպիսկոպոս Նաճարյան փոխանցելու իր հայրական խոսքը Այսօրվա այնինչ որ լսեցինք մենք երդասարդներեն ոգևորիչ է ոգևորիչ է այն իմաստով որ ես կդեսնեի նվիրման երթուն ձևովմը որ մենք այսօրվա երդասարդները գրնան ոչ միայն քոյադրվել որպես հայ, այն նաև ձևերը գրնան գտնել այս հողի վրա արևմուտքի մեջ թիմանալու որպես հայ և քորձելու որպես հայ։ Հետևաբար միակ մախտանքս է, որ թաշնակցությունը այնինչ որ հիմնադիր ղեկավարները ըրին համահայկական ընդհանուր այդ ջիրին մեջ գտնվին իրենց պարտության վրա միշտ որպեսի մենք կարողանանք իրակորձել այն երազը, որոնք հիմնացիրներ ունեցան։ Փակ և պատիվ այս անցնող 50-ամյա տարիներուն, անոնք որոնք առանց ցայնի, անոնք որոնք երբեմն առանց դրամի, բայց կամեցողությամբ նվիրումով ծառայեցին այս կուսակցության և անոնք բոլոր ուրեմն քորձածիր իշխանություններուն։ Եվ գմախտեմ, որ սակայն եկող 50 դարին ավելի փայլուն դարիները լան, ավելի նվիրված անձինքը լան, որոնք առաջ կան և ծառայեն այս պարի և սուրբ նպատակին համար։ Ով և դերունական աղոտքով իրավարդին հասավ հանդիսության պաշտոնական բաժինը, որ մեյետ կամ միջաբես Փեմ հրավիրվեցավ ազգային և հեղափոխական երգերու լավակույն մեկնապան Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ ընկեր Ներսիկ Իսպիրյան ներկաները խանդավառելու օրվան բացաջող հայրենասիրական երգեր։ Սույնդոնակադարությամբ նորեջ կպացվի ավստրալահայ կաղութի բատմակրքին մեջ, վերանորոգենք հիմնաթիրներու ուղթը և արդիական միջոցներով շարունագենք մեր կործունեությունը անոնց կծած ուղիյով։ Oh,
Yeah.
Սովորության համաձայն Կիրակի վաղ առավոտվանից հեռուստաընկերությունը պատրաստում է ամփոփել երկրի շաբաթ, հատկապես այս դեպքում շատ ավելի դժվարին էր, որտեղ պետք է ամփոփենք ողջ տարի, մինչև առավոտյան չստացվեց բոթը, բոթ, որը միանգամից ցնցեց ողջ աշխարհը, տարբեր հայաշատ գաղութներ, հազարավոր մեր հայրենակիցներ ստացան մի լուր, մահաստ, Հողի դաշնակցության բիրոն խորհրդով տեղեկացնում է, որ տևական հիվանդությունից հետո դեկտեմբերի 28-ին վախճանվեց մեր ժամանակների ամենավառ անհատականություններից մեկը, ազգային պետական ականավոր գործիչ, դաշնակցության բիրոյի երկար տարիների անդամ, Գերմանիայի Դաշնության Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ գերբլիազոր դեսպան ընկեր Վահան Հովհաննիսյանը։ Դաշնակցության մեծ ընտանիքի անունից մեր վշտակցությունն ենք բերում Վահան Հովհաննիսյանի հարազատներին ու մտերիմներին, մեր ժողովրդին, մեր բոլոր ընկերներին, Հողի դաշնակցության բիրո։ Վահան Հովհաննիսյանի մասին դժվար է խոսել այս տաղավարից, խոսել ընդհանրապես և խոսել մի մարդու համար, ով երիտասարդական առաջին քայլերը կյանքում անողներ ու շփվում էր նրա հետ։ Վահան Հովհաննիսյան այն օրերին դաշնակցության առաջին ընդհատակյա կոմիտեներից մեկի ներկայացուցիչն էր, առաջին անձերից մեկն էր երիտասարդիս համար, օրով շփվեցի իրական նյութերեն դաշնակցության հետ, ով այդ օրերին մարմնավորում էր դաշնակցության ողջ պատմությունը, բոլոր հերոսներին, մտավորական աղբալյաններին ու նավասարդյաններին, հայդուկապետ Նիկոլ Դումաններին ու Չավուշներին, մյուսների մասին կարդացել է, իսկ ընկեր Վահան այդ խորհրդավոր պայմաններում իրական շփման միակ կետն էր, իր ճերմակ գրեթե առաջին մասնագիտության հնագետի բաճկոնով, որով նրան կարելի էր տեսնել ցանկացած իրավիճակում, գետաշեն թռչող ուղաթիռում, հետո հանրահավաքներում, հետո նաև բանտում ճահերի ետևում, հետո արդեն ազատության մեջ։ Խոսել Վահան Հովհաննիսյանի մասին այն պահին, երբ դեռ նոր են գուժել բոթը, երբ դեռ ամեն ինչ այնքան տաք է, կարող է արդյոք որևէ մեկը անել։ Այդ պարագայում թերևս այո, սակայն ոչ մի մարդու ընկերոջ պարագայում, ով իր մեջ ամփոփում էր այդքան բազմազան հակասական շերտեր, մեկ բան, որն իր կենթանության օրոք այլևս որևէ մեկի մոտ կասկած չի հարուցում, ժամանակակից հայ իրականության ամենանվառ գործիչներից մեկ, ով իր գործով, գիտելիքներով, իր աշխատանքով, մտածումներով եղել և շարունակում էր մնալ մտավորականի տիպար, գաղափարական և անդավաճան գործի եզակի կերպար ժամանակակից հայ իրականության մեջ։ Նա ընդունվում ուշադրության կենտրոնում էր հայտնվում ցանկացած իրավիճակում, միջազգային խոշոր քաղաքական հավաքում, թե կուսակցական ընկերների, թե կուզ երբեմն ղեկավարությունից դժգող ընկերների շրջանակում, պետական պաշտոնական ցանկացած հավաքում, երբ ներկաներից շատերին անարգանքի սյունի ներգամել հրապարակային ելույթներում, մտավորական հավաքում, թե իր ձերբակալության օրերին Նուբարաշենի բանտում կամ ազգային անվտանգության ծառայության մեկուսարանում, ուր շուրջ բոլորդ քրեական անցյալ ունեցող մարդիկ են, շատ հաճախ իր կողմից քննադատված, երբեմն կոպիտ վերաբերմունքի արժանացած լրագրողական ընտանիքում կամ կանանց շրջանակում։ Հնագիտությունից հանրային քաղաքական կյանք դեռ 88 թվականին եկած Վահան Հովհաննիսյանը հակառակ մտավորական իր տիպարին միանգամից մասնակիցը դարձավ հայության ինքնապաշտպանության գործի կազմակերպմանը։ Կազմակերպիչ, մարտիկ, զինապահ, նա առաջիններից էր, ով հայտնվեց Գետաշենում, Շահումյանում, մեկ ճակատում առաջին ինքնապաշտպանական քայլերն անող շրջաններում զենք էր բռնում, ընկերների հետ անկում գիշերներ լուսաստում, մեկ արդեն Երևանում զենքի գնման, սահման տեղափոխման գործի կազմակերպման էր մասնակցում։ Անգամ մի օր հումորով հիշում էր, որ ընկերոջ հետ հսկա դեշեկա գնդացիրը գորգի մեջ փաթաթած, մաշտոտ պողոտայով տեղափոխել են այրվայր, հետո Արցախ տեղափոխելու համար ու չէին մտածել, որ գորգը երկու կողմից տանելիս ճկվում է։ Այսպիսին էր Վահան Հովհաննիսյանը, անգամ ամենածանր օրերի մասին հիշում էր հումորով և ամենալավը։ Վահան Հովհաննիսյանն իր արմատներին կարչելով դարձավ առաջին հայրերից մեկը, ով հայրենիքում վերընձյուղեց դաշնակցությունը, եղավ առաջին ղեկավարներից մեկը, քարոզիչ անդամագրողը, մեկնաբանողը, և առաջին իր շրջանային ժողովում ընտրվեց դաշնակցության Հայաստանի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ։ Շատ էլ ոչ իր սրտով 91-ին արդեն վարպետ Սոս Սարգսյանի նախագահական ընտրաշավում փոխնախագահի պաշտոնում էր առաջադրված, նրան բաժին հասած դժվարին մի ժամանակահատված, կուսակցության առաջին հրապարակային գործիչներից էր, ով թշնամական մթնոլորտում պետք է գործեր, հաճախ հարաբերվեր իշխանության հետ, սակայն մի պատ չներվեր և հայտնվեր բանտում։ Բանտը չտարբերվեց Վահան Հովհաննիսյան քաղաքական կուսակցական գործչի համար, նույն պահվածքը, նույն մարտականությունը, նույն համառությունը ճաղերի ետևում, հետո արդեն քաղաքական նկատառումներից ելնելով
քննադատները պետք է ամեն անգամ աչքը խոթեին, թե քաղաքական իրավիճակի փոփոխության պատճառով է բանտից ելել, բայց մոռանում են հիշել Վահան Հովհանիսյան հեղափոխականի մանրակրկիտ վերջին խոսքը դատարանի դահլիճում, ուր հանգամանալից հիմնավորում էր, թե ինչու գնացին այդ քայլին և դատարանը իր վճռում, կրկնում եմ, վճռում ստիպած եղավ անգամ արձանագրել, որ եթե անգամ Վահան Հովհանիսյան գումարած 30 խումբը զենք է ավաքել, ապա դա արել է ժողովրդին իշխանությունների անօրինականություններից պաշտպանելու համար։ Հետո արդեն ազատության տարիներ, որքան ճնշեցին այդ տարիները մտավորական հեղափոխական ազգայնական Վահան Հովհանիսյանին։ Շատ հաճախ ոչ իր համար հաճելի մթնոլորտներ ու իրավիճակներ, ոչ այդքան ցանկալի պայմաններ, սակայն նա գիտեր, որ մի բան կարելի է փոխել իր երկրում, արեց հնարավորինը, շատ հաճախ չհասկացվելով, քննադատվելով, բամբասանքի ենթարկվելով։ Տարիներ շարունակ նրան հետապնդեց պապլավոկում արձակած իբր կրակոցների պատմությունը, սակայն Վահան չէր լինի Վահան, եթե հանիրավի այդ մեղադրանքը իրենից վանելու համար ներկայացության մեջ դներ մեկ այլ մարդու։ Դա արդեն չէր լինի այն Վահանը, երևանցի Վահանը, որի համար նրան այդքան սիրում էին ու հարգում։ Նա պարզապես չէր կարող այլ կերպ ու հիմա տանում է իր հետ այդ քննադատությունը, սակայն շատերի խղճի վրա թողնելով այդ մեղքը, որ գործեցին այդ անձիկ քննադատները։ Նրան չհասկացան շատ հաճախ, չէին հասկանում, որ նա Էդվարդ Հովհանիսյանի միս ու արյունից է, չէին հասկանում, որ այդ տիպի մարդկանց համար ընտանիքը թանկ է, սակայն կան նաև այլ արժեքներ, հայրենի, երկիր, ժողովրդի ազատագրում ու ընտանեկան բարեկամական պայմանականությունները չեն կարող կաշկանդող գործոն լինել։ Նա կրկին հրապարակ իջավ մի դժվարին պայմաններում 2008-ին, երբ երկրում ծայր առավ քաղաքական ամենածանր առճակատումը, իջավ իբրև այլ ընտրանք, հանդես եկող ուժի թեկնածու, հակառակ գլուխ բարձրացնող հիվանդությանը մաքարեց, քաղաքական կռիվ տվեց աննահանջ, ստեղծեց մթնոլորտ, ես Վահանի հետ եմ արտահայտությունը այդ օրերին հպարտության կարգախոս էր, բայց հանրությունը էլեկտրականացված էր, ատելության մոլուցքը կուրացրել էր շատերին, չլսեցին այդ օրերին Վահանին ու նրա կուսակցությանը, եղավ արյուն, բախում, արճակատում, որ այդքան ցավ պետք է պատճառեր նաև նրան, մնաց նա պատնեշի վրա կռիվ տալով ցանկացած հարցում, որը գտնում էր ճիշտ, որ գաղափարները հարազատ էին իր կուսակցության համար, ու մեկ էլ նոր Վահան Հովհանիսյան պետք է տեսնենք, արձակագիր Վահան, ով արդեն իրեն պատած հիվանդության դառը նշանների դեմ էր պայքարում։ Մանդիլյոն տարօրինակ անունով հսկայածավալ վեբ, այն էլ ռուսերեն լեզվով հայտնվեց ընթերցողի սեղանի և հարցականների ծնունդ տվեց։ Այդպիսին էր այն վեպը, որ հնարավոր չէր հարցեր չտալ, հարցերը մնում են, միայն խորությամբ պետք է գրականագետ լինել, որ վերհաներ այն բոլոր ծարքերը, որը կա արդեն նաև հայերեն և անգլերեն թարգմանված այդ վեպերում։ Վահանը թողեց այն սերունդների։ Մի քանի շաբաթ առաջ էր, երբ ստացանք այս վեպի արդեն թարգմանված տարբերակի ֆրանկֆուրտյան ներկայացումը, տեսանք Վահանին այլ կերպ, արդեն հիվանդության գամերում գանված մեր սիրելի ընկերոջը։ Չէինք համարձակում ցույց տալ այդ տեսանյութը, չէինք համարձակում, որովհետև Վահան Հովհանիսյանը բոլորիս հիշողության մեջ միշտ այլ Վահան է, միշտ ժպտացող Վահան է, միշտ խորի մատ և նաև հումոր անող Վահան է, իսկ ինքը գնաց, գնաց դեկտեմբերի 28-ին, գնաց ցավի ու սքի մեջ թողնելով իր հազարավոր կուսակից ընկերներին, իր համակիրներին, իր հարազատներին, գնաց ցավ պատճառելով թերևս նաև այն մարդկան, որոնց հետ մշտապես եղել է գաղափարական պայքարում։ Վահան Հովհանիսյանը գնաց 2014 թվականի դեկտեմբերի 28-ին, այսօր նրա հարյուրավոր ընկերներ պատրաստում էին մի սեղանի շուրջ նստել, միասին բաժակ բարձրացնել, միասին հիշել իրենց նահատակ ընկերներին ու միասին անդրադառնալ, որ 20 տարի առաջ ճիշտ այսօրը 94 թվականի դեկտեմբերի 28-ին Հայաստանի նորանկախ հանրապետության իշխանությունները կասեցրեցին դաշնակցության պաշտոնական գործունեությունը Հայաստանում, սակայն այսօր նրանք չնստեցին սեղան։ Նրանք սկում են իրենց ընկերոջ մահը, հիշում անցած գնացած օրերը, հիշում Գետաշենի ու Շաումյանի անտառներում ընկեր Վահանին, խորհրդարանի ամբիոնից ամեն մի արտասանվող բառով առանձնացող Վահան Հովհանիսյանին, հիշում յուրաքանչյուրիս հետ որևէ մականունով Ջեյմս, Սերոժի, Գուգուշ ու նման փաղաքշական դիմելաձևերով Վահանին, հիշում հայրենագիտության վերջին մի քանի տասնամյակում եզակի պեղումների ու հայտնագործությունների հեղինակ գիտնական գիտությունների թեկնածուին, հիշում ընկերական ցանկացած սեղանի շուրջ մթնոլորտը փոխող մանկության ընկերոջը, բոլորի համար թանկ հիշողությունների պակաս
Վահան Հովհանիսյանը չթողեց։ Եվ ի վերջո, ով էր Վահան Հովհանիսյանը, կարելի է շատ-շատ գնահատականներ տալ, կարելի է օգտագործել շատ-շատ ացականներ։ Թերևս մեկ անգամ Վահան Հովհանիսյանը այդ հարցի պատասխանը տվել է։ 96 թվականին, երբ նա գտնվում էր բանտում, այդ փակ սենյակներից որևէ նվեր չէր կարող ուղարկել իր որդուն ծննդյան օրվա առիթով, թարգմանեց Կիպլինգի Եթե բանաստեղծությունը և ուղարկեց բանտից դուրս։ Այն հրատարակվեց այդ օրերին Իրավունք թերթում։ Կիպլինգ, Եթե։ Եթե։ Եթե գլուխը չկորցնես, երբ շուրջ բոլորը խոճապար մարդիկ անբաստանում են քեզ, եւ ընդունակ լինես պայել մենաշնորը, հավատամքի ու ոչ մի քայլ չնահանջես, եթե կարող ես դիմանալ ինչքան որ պետք է ու կեղծիքի ծովում ստի սահմանը չանցնել, եւ կույրը թունավոր ատելության սև հետքը քո պաղարյուն սրտից գիտես հեռու պահել, երբ ամբողի մեջ գիտենաս քո արժանիքը, բայց չհալվես արքաների ժպիտներից, լինես այնտեղ, ուր զգում են քո կարիքը, եւ չընկճվես սելի հարվածներից, եթե կյանքով լսնես կյանքիդ ամեն վայրկյանը, ու լիարժեք ապրես օրերդ հիասքանչ, ուրեմն Տեր ես աշխարհի ժառանգությանը, եւ ավելին, մարդ ես, մանչ։ Ես ուզում եմ իմանալ, այս դահլիճի խարոշիները ովքեր են, այդ ովքեր են, որ կարող են ինձ պարտադրել օրինակ ցուցմունք տալ կամ չտալ, ովքեր են, որ կարող են իմ անունից պաստորեն, որովհետև նրանք ներկայանում են ազգային ժողովի պատգամավոր և դրանով նաև խոսում են պաստորեն են ինստիտուտի անունից, որում ես էլ եմ ներկայացված։ Այդ ովքեր են այդ խարոշիները, որոնք կարող են իրենց թույլ տալ Հայաստանի ոստիկանությանը դիմել ասելով, որ այս մեր ախպերները թող ցուցմունք չտան, որտև ամոթա։ Ես ուզում եմ ուղղակի հարց ուղղել իմ սիրելի ընկերոջը, պարոն Աշոտյանին, նրա հարևան պարոն Թովմասյանին, մի շարք այլ նախարարների և կառավարության անդամների, դուք որ առանձին մի տեղ ձեր թեկնածությունը ընտրությունների ժամանակ դնեք, ու ձեզ չպաշտպանի Հանրապետության նախագահը, ձեզ չպաշտպանի Հովի կարգամիչը, ձեզ չպաշտպանի դատախազը, ոստիկանապետը և հայկական բանակը, դուք քանի ձեն կհավաքեք, ձեզ այնքան կծեծեն դալաններում, որ դուք ոչ միայն ազգային ժողովում չեք, այլ դուք կարտագաղթեք։ Խոսվեց Խաչիկյանի մասին, իսկ Խաչիկյանը ինչ արել ի վերջո։ Խաչիկյանը փորձել է արդարություն հաստատի։ Նա երևի մտածել է այսպես. Եթե այս մարդիկ, մահացածներն ու արտագաղթածները, կարող են քվիարկել, ինչի թոշակ չստանան։ Տեսել ենք թե իրենց պահվածքը, թե իրենց դավանանքները, տեսել ենք ինչպիսի արագությամբ են փոխվում կուսակցական տարբերանշանները նրանց պիջակների վրա եւ այլն, այսինքն այս մարդկանց ասացները ես ինչի պիտի մեկնաբանեմ։ Մենք ուզում ենք մարդկանց ստվերից անել, բայց այս մեխանիզմով ով ստվերում էր, էլ ավելի կամրապնդվի։ Չհամոզեք ինձ միայն, որ այդ գործարաններում գտնվող ոստիկանական ֆունկցիայով հարկայինի ներկայացուցիչները բացարձակապես անկաշառ հրեշտակներ են լինելու, ով ստվերում էր, նա ստվերում էլ կմնա։ Մենք ունենք 41 մեծամասնական համակարգով ընտրված պատգամավոր, դուք կարող եք ստուգել իմ ասացի իսկությունը, սրանցից 29-ը ծպտուն չեն հանել ընտրվելու պահից, 7-ը համեմատաբար ակտիվ են, այդ անունները հավանաբար ձեզ հայտնի են, 5-ը հանել են 1-2 ծպտուն։ Նման բաների համար պետք է գնալ պոլիկլինիկա, ոչ թե շոու սարքել ստեղ, բայց եթե ստեղ են հավաքում, ես ստեղ եմ հանձնում, ինչ անեմ։ Ինչպես եք դուք վերաբերվում այն փաստից, որ Հայաստանի մայրաքաղաքը դառնա Ստեփանակերտը։ Ես ընդհանրապես կնախընտրեի Կարսը, բայց հիմա գիտեք, ինձ մի անգամ հարցրին, որն է ամենաբարձր պաշտոնը, որ ես կյանքում երազում եմ, ես ասեցի Կարսի նահանգապետը, բայց այդ հլը չի ստացվում, երբ չոր ժամանակ կուզի։ Ինչ կասեք հայ ժողովրդին, եթե իմանայի, որ եկել է ձեր վերջին օրը։ Եթե ես իմանայի, որ իմ վերջին օրն է, ես ավելորդ չէի խոսա։ Ես այդ առանձին պատմությունը ես հետո ով էր այդ հարցը տվել։ Երփալ է կոծովի վրա, իմ մակույքը խորտակվի,
ես պրպրավեզ ալիաց մեջը, դրիմ հույսը չեմ կդրի։ Ես պրպրավեզ ալիաց մեջը, դրիմ հույսը չեմ կդրի։ Անհավասար այդ կարվի մեջ, թե ուժերս ինձ թողնեն, ալիքները հոր ձանք տալով, դեպի անդունդ ինձ տանեն։ Ալիքները հոր ձանք տալով, դեպի անդունդ ինձ տանեն։ Այն ժամանակ գետս պոպանք, ես կգտնեմ նորա մեջ, որ մերնում եմ քաջի նման, կռիվ տալով մինչև վերջ, որ մերնում եմ քաջի նման, կռիվ տալով մինչև վերջ։ Գազմագերբությամբ Հոհիտա Թրոգոմիդեի գիրագի 1 փետրվար 2015-ին հայ հեղափոխական տաշնակցության բյուրոյի անդամ, Գերմանիայում մեջ Հայաստանի Հանրապետության լիազոր դեսպան, հասարակական քաղաքական գործիչ ընկեր Վահան Հովհաննեսյանի մահվան 40-ի հոգեհանգստյան պաշտոն պիտի կատարվի հետ Սուրբ և Անմահ պատարագի Սիդնի հայ առաքելական Սուրբ Հարությունի եկեղեցվո մեջ։ Հոգեհանգստյան արարողութենեն երկ հոգեսուրջ պիտի մատուցվի հայ մշակութային կենտրոնեն ներս։ Նույն օրը Մելբուրնի հայ առաքելական Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ դեղի պիտի ունենա հոգեհանգիստ, որ մեր երկ հոգեսուրջ պիտի մատուցվի Մելբուրնի հայ գետրոնեն ներս։ Սիրում ես տունակո, որ թուտ դու լավ պահի, հայը ուժ է զորավոր, նրա մեծ էր մանիր, թե սիրում ես հողըքո, նրա համար գրվիր, ծիրանի կարմիր կապույտ, քո դրոշը վեր պահիր, քեզ պաշտպան։
Armenia Media ընկերակցության անունով գուզենք շնորհակալություն հայտնել մեր բոլոր երաշխավորներուն։